Սրդս Ազգությամբ թուրք գրող Քեմալ Յալչանը ծնվել է Դենիզլի քաղաքում, ապա ուսում ստացել Ստամբուլում եւ աշխատանքի անցել որպես լրագրող։ Վերջինիս կյանքը շրջադարձորեն փոխվում է 1980 թվականին, երբ նրան բանտարկում են հեղաշրջմանը մասնակցելու մեղադրանքով։ Նա ստիպված փախուստի է դիմում Գերմանիա։ Հայոց ցեղասպանության մասին Յալչանը առաջին անգամ լսել է Հունաստան կատարած այցի ժամանակ։ Դենիզլինին Հոնազ Բուճագնդա Իմ հայրենական Հոնազ գյուղում պապիկիս բոլոր հարևանները հույներ էին եւ երբ հույները Թուրքիայից արտաքսվել են հարևաններից մեկը իր աղջիկների հարսնաբաժինքը հանձնել է պապիս եւ խնդրել պահել Տարիներ հետո պապիկս եւ տատիկս խնդրեցին որ գտնեմ սիրոլո ընտանիքին Հունաստանում եւ վերադարձնեմ հարսնաբաժինքը 1994 թվականին գտա ընտանիքին եւ գնացի Հունաստան այնտեղ հանդիպեցի Կեսարիայից Սեբաստիայից եւ այլ քաղաքներից փախած հայերի լսեցի նրանց պատմությունները Նա նշում է, որ այս զրույցները իրեն ապշեցրել էին, քանի որ Թուրքիայում պատմության բոլոր դասագրքերում հայերի մասին մեկ տող կար միայն, որ հայերը թուրքերին մեջքից դանակով հարվածել էին։ Քեմալ Յալչանը մեծ ջանքեր է գործադրել «Սիրտս քեզնով է ուրախանում» գիրքը գրելու համար։ Նա մեկնել է Անատոլիա եւ փորձել գտնել հայերի։ Գիրքը Թուրքիայում առաջին անգամ հրատարակվել է 2000 թվականին Դողան հրատարակչության կողմից, սակայն Թուրքիայի կառավարությունը անմիջապես հրաման է արձակել ոչնչացնել գրքի բոլոր օրինակները։ Գիրքը Թուրքիայում կրկին հրատարակվել է 10 տարի անց, երկար քաշքշուկներից հետո։ Այժմ այն հասանելի է 8 լեզուներով, այդ թվում նաև հայերենով։ Ամասիանն Ֆիլինգիրլեր քյունդը բուլմուշ օլդում Երբ առաջին անգամ գնացի Ամասիա, հանդիպեցի Սոֆիա անունով տարեց մի կնոջ, եւ Սոֆիան պատմեց ինձ, թե ինչի միջով է անցել։ Երբ հարցրեցի, ինչ է քո իսկական անունը, լաց եղավ եւ ասաց, որ Զարուհի է իր իսկական անունը։ Նա ասաց, որ վերցրել էր Սոֆիա անունը, քանի որ դա մոտ էր իր իսկական անվանը։ Սենյակում գտնվող բոլորը հուզվել էին նրա պատմությունից, քանի որ մինչ այդ նրա անունը երբեք չէին լսել։ Նրան հարցրեցի, թե ինչու էր անունը այդքան տարի գաղտնի պահել։ Նա պատասխանեց, որ նա իրավունք չուներ նույնիսկ իր ապրած գյուղի անունը բարձրաձայն ասել։ Շատերը պատմեցին իրենց պատմությունը, սակայն խնդրեցին ոչինչ չգրել։ Իսկ օրինակ Վարպետ Սարգսի ու Վահրամ Կարապետի պես ոմանք էլ խնդրեցին գրել։ Այսքան լռել ենք, ոչինչ չենք շահել։ Գրի ամեն ինչ պատմում ենք, չենք վախենում։ Հայերից շնորհակալ եմ, որ նրանք ոչ միայն բացեցին իրենց դռները իմ առջև, այլ նաև իրենց սրտերը։ Քեմալ Յալչանը ավելի քան 30 գիրք է հեղինակել, եւ նախքան «Սիրտս քեզնով է ուրախանում» գիրքը գրելը, նա հայերի մասին հիշատակել է նաև իր գրքերից մեկ ուրիշում։ Դա özellikle anlattığım bu Sarı Gelin adlı kitapta Sarı Gelin Sarı Yalin Ermenicesi Այս գրքում էլ գնացել եմ Քյահթա գյուղաքաղաքը, որտեղ կրոնափոխ եղած մարդիկ էին բնակվում, ովքեր իրենց կոչում էին Մերիլներ։ 5000 էջանոց այս գրքում գրել եմ ծածուկ ապրող հայերի, ասորիների եւ եզդիների մասին։ Այս մարդիկ ցերեկները որպես մահմեդական էին ապրում, իսկ գիշերները որպես քրիստոնյա։ Հայ կանայք գլխներին հիջաբ էին կրում եւ հագուստի տակից խաչ կրում վզներին։ Այս գիրքը գրելուց հետո միայն հասկացա, որ 5000 էջանոց գրքում հայոց ցեղասպանությունից փրկված հայերին տեղ հատկացնելը բավարար չէր։ Նրանց մասին պետք է առանձին խոսվեր։ Սիրտս քեզնով է ուրախանում գիրքը Յալչինի ամենից շատ ընթերցվող գիրքն է, սակայն թե Թուրքիայում եւ թե Գերմանիայում այն կարող են ընթերցել միայն այն թուրքերը, ում հաջողվում է այն գտնել։ Նրա խոսքերով գիրքը դեռևս բավականին դժվար է գտնել։ Թուրքիա ու Արմենիստան arasında barış ve dostluğun gelişmesini istiyorum. Ես նախև առաջ կուզեմ, որ թուրքերն ու հայերը, թուրքերն ու քրդերը եւ ողջ մարդկությունը բարեկամաբար ապրեն եւ թշնամանք չունենան։ 100 տարի շարունակ հայերը պայքարում են, որ հայոց ցեղասպանությունը ճանաչվի։ Թուրքերն էլ այն չճանաչելուց են հոգնել։ Ցեղասպանությունը շատ երկրներ են ճանաչել արդեն, սակայն ոչ Թուրքիան։ Իմ փափագն այն է, որ մի օր Թուրքիան էլ կընդունի հայոց ցեղասպանությունը եւ մենք խաղաղությամբ կապրենք։ Կուզեմ, որ մեր գալիք սերունդները բարեկամաբար ապրեն։ Սիրելի քույրիս, սիրելի հայ քույրիս, քո ցավերը իմ ցավերն են։ Սենինն է գուլար յուրեյիմ, սրդս քեզմով գհայդա։ Որպես թուրք ես բոլոր հայերից ներեղություն եմ խնդրում։ Սիրելի քույրիս, սիրելի հայ քույրիս, ներելը դժվար է, սակայն ներվելը ավելի դժվար է։ Ինձ ներեցեք։
Ստելլա Գրիգորյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։